Նոյեմբերի 23-ին Վանաձորի Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ եկեղեցում հավատացյալները եւ հոգեվորականաց դասը վերջին հրաժեշտը տվեցին թեմակալ առաջնորդ Գերաշնոր Սեպուհ Արքեպիսկոպոս Չուլջանին։ Վերջին ամիսների պատերազմական իրողությունը ամեն օր ռազմաճակատից եկող լուրերն ու նահատակված զինվորների հոգեհանգստյան արարողությունները, որոնք անձամբ էր կատարում, ֆիզիկապես եւ հոգեպես հյուծել էին սրբազանին։ Այդ օրերին էր վարակվել կորոնավիրուսով եւ բուժման նպատակով տեղափոխվել Երևան, որքան ներկայացավն ու կսկիծը, այնքան ներկայ է մխիթարությունը, սակագիր հավատացյալներին ուղված իր խոսքում ասաց Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը. Այն մեր գալի օրերը կամ տարիները ծանր են թվալու մեզ իր բացակայությամբ, բայց մենք, որ օժտված ենք հիշողության և սա աստվածային պարգև է հիշողություն ունենալը, այդ հիշողությունը պետք է մեզ մխիթարի։ Եվ նաև դեպի առաջ նայվածքով պիտի ուրախանանք և ցնցանք, որովհետև գիտենք, որ Տերը ընդունելու է իր երկնային օթևանների մեջ իր հոգնաբեկ հոգին և ասելու է մտիր, բարի և հավատարիմ ծառա, քո հավիտենական հանգիստը։ Սրբազան հոր հոգեհանգստյան արարողությանը մասնակցում էին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանները, եպիսկոպոսները, գուգարած թեմի ողջ հոգևորականաց դասը, ինչպես նաև քահանաներ, եկեղեցիների սպասավորներ ու հավատացյալներ Հայաստանի տարբեր թեմերից։ Իր այս վաղաժամ հերացումը իր անմնացոր նվիրումի չխնայելու հետևանքը է, որ ոչ մի կերպ և ոչ մի վայրկյան և ոչ մի ժամանակ իրեն չխնայեց։ Եվ օրինակ թողեց մեզ յուրաքանչյուրիս, ավակ եկեղեցական, թե ամենակրտսեր եկեղեցական, ինչպես ծառայել, ինչպես նվիրվել։ Նոյեմբերի 24-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում նախագահեց թեմակալ առաջնորդի հուղարկավորության արարողությունը։ Սեպուհ Արքեպիսկոպոս Չուլջանի վարչանումով մեր եկեղեցին կորցրեց իր նվիրյալ քաջակուրով սպասավորին։ Սրբազանի մահվան կապակցությամբ այսօրին մենք ցավակցություններ ենք ստացել մեր նվիրապետական աթոռների կահակալներից, Արամ առաջին մեծ տարիքի քաջակուրոսից, Կոստանդնապոլսի հայոց պատրիարք Սահակ Արքեպիսկոպոս Մաշարյանից, թեմական առաջնորդներից, մեր բազմատիպ հավատացյալ հայոց թիմերից։ Ի խորոց սրտի մեղավոր, որ բազումողոտ Տերը ամենառատ իր ողորմության կտա հավատարմ ծառային, նորոգ հանգության Սեպուհ Արքեպիսկոպոս Չուլջանին, և երկնային երանական հանգրվաններում խաղաղության մեջ ընդունի նրա լույսին, արժանացնելով հառած անթարավ մուսակին։ Ամենքիս սկագիր սրտերին մխիթարություն թող լինել սիրելի Սեպուհ Սրբազանի աստվածասեր կյանքի բարի հիշողությունները և կենարար պատգամը Հիսուս Քրիստոսը, ճշմարիտ եմ ասում ձեզ, ով իմ խոսքը լսում է ու հավատում է նրան, ով ինձ առաքեց, ընդունում է հավիտենական կյանքը։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում Գարեգին II ամենայն հայոց հայրապետի հանդիսապետությամբ և միաբան հայրերի մասնակցությամբ Միքայել Արքեպիսկոպոս Աջապահյանը մատուցեց սուրբ և անմահ պատարագ։ Սուրբ պատարագի ավարտին Սքոթափորը շարականների երգեցողությամբ տեղափոխվեց առաջնորդարանի բակ, որտեղ Շուշիի հաղթանակին նվիրված Կաչքարի կողքին իր իսկ ցանկության համաձայն վերջին հանգրվանը գտավ Լուսահոգի Սրբազանի մարմինը։ Սեպուհ Սրբազանի խնդրանքն էր, որ ծաղկեպսակների և հոգեհացի գումարը նվիրաբերվի ծիծեռնակ ճամբարին։ Իհարկե, այսօր բազմաթիվ ծաղիկներ խոնարհվեցին հոգելույս Սրբազանի շիրիմին, և ներկաները աղոթեցին, որ Աստծո առաջնորդությամբ կյանքի կոչվեն նրա կիսատ թողած ծրագրերը, և իհարկե կանգուն մնա նրա ամենասիրելի վայրերից մեկը՝ ծիծեռնակ ճամբարը։